Ուզում եմ նախ շնորհավորել պարոն Ավետիք Հարությունյանին այս ուսումնական ձեռնար գրքի լույսընծայման առիթով, որը ինքն իր բնույթով հայեցակարգային մտքի զարգացման եւ նաեւ շատ կարեւոր տարբեր շերտերով իրավունքը որպես կարևորագույն գաղափար ներկայացնելու եւ մարակրկիտ կերպով ցույց տալու նաեւ այն շերտերը, որով պայմանավորված է նաև իրավունքը ոչ միայն պարզապես փիլիսոփայական կամ հայեցակարգային դրույթ գաղափարաբանություն տեսնել, այլ նաև այն գործադրելը։ Եվ ինքը շատ բազմաշերտ գիրք է, շատ ուսումնական, հատկապես նաև տերմինաբանության իմաստով, մեկնաբանության իմաստով, և կարծում եմ, որ լավագույն ձեռնարկներից մեկը կարող է լինել հատկապես այդ ոլորտում ուսանողների համար, ինչպես նաև ընդհանրապես մասնագետների համար։ Ավետիքը ինքը լինելով Արցախից, Շոշ գյուղից, միևնույն ժամանակ տարբեր ուսումնական եւ գիտական շերտերում ներկա լինելով, ինչպես նաև նախաձեռնողականություն ունենալով, այսօր նաև որոշակի իմաստով այս գրքի լույսընծայմամբ ուղղակի կամ անուղղակի կերպով խոսում է նաև մեր իրավունքների մասին, որոնք կարծես թե, ոչ թե կարծես թե, այլ իրականում շատ սահմանափակումների տակ են դրված որպես իրավունք եւ նաեւ որպես իրավունքի իրացում։ Եվ ավելի լավ, քան ինքը որևէ մեկը չի կարող զգալ ուղղակիորեն այսօր կապված լինելով Արցախի հետ, եւ ես կարծում եմ, որ նաեւ այն գործունեությունը, ինչ ինքը ծավալում է այսօր Երևանում, իր պատուգներն ու արդյունքները կտան առաջիկայում, որպես նաև գիտական օրենք կամ գիտական աշխարհին ներկայացված այսպես փաստաթղթավորում, վավերագրում, ծանոթացում եւ նաև առաջարկ։ Եվ մեզ բոլորիս շնորհավորում եմ այս գրքի լույսընծայմամբ։ Պարոն Դանելյանը արդեն շատ հետաքրքիր կերպով նշեց այս մասին, որ մենք իրավիճակային ենք գնահատում ամեն ինչ, եւ ոչ թե օրինաչափություն ենք դարձնում։ Այդ երևի նաեւ դա պայմանավորված է մեր պետականության տևական ընդհատումներով, ոչ թե շարունակականություն ունենալով, նաեւ փորձառությամբ է երևի դա պայմանավորված, որ անընդհատ մենք իրավիճակային գնահատականներ ենք տալիս, այլ ոչ թե օրինաչափային, օրինաչափությունը դա մեզ համար, եւ դա նաեւ իրավագիտական բացակայությունը ինչ որ իմաստով։ Այդուհանդերձ ես չեմ կարծում, որ ոչ միայն հայր, այլ ընդհանրապես մարդ աշխարհում շատ այսպես մակերեսային պատկերացում ունի իրավունքների մասին։ Հիմնականում մենք որպես հասարակություն մեր իրավունքների մասին մտածում ենք անձնական տիրույթում, եւ լայն հասարակական ազգային իմաստով դա մեզ համար անընդհատ ասոցացվում է պայքարի հետ, որը այդքան էլ սխալ չէ, եթե չասեմ ընդհանրապես սխալ չէ, եւ դժբախտաբար մենք փորձում ենք, իրավունքի արտահայտությունը լինում է աշխարհի հետ հարաբերությամբ, եւ մենք փորձում ենք անընդհատ մեր իրավունքները փաստել աշխարհին։ Դժբախտաբար այսօր աշխարհը նաեւ ուժի իրավունքի մասին է, քան թե իրավունքի ուժի, եւ մենք նաեւ պետք է կարողանանք այդ աչքով դիտարկել, գործել եւ նաև մեր գոյության իրավունքի համար պայքարել։